Հայաստանի Հանրապետության և Եվրասիական զարգացման բանկի միջև կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից Քաջարանի թունելի շինարարություն ծրագրի ֆինանսավորման համար ներդրումային վարկի տրամադրման մասին համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Սամասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ արգով փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես նշվեց, զեկուցող հարցը վերաբերում է Հայաստանի Հանրապետության և Եվրասիական զարգացման բանկի միջև Քաջարանի թունելի շինարարության ծրագրի ֆինանսավորման համար ներդրումային վարկի տրամադրման մասին համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանության տալու կառավարության որոշման նախագիծը։ Այս ծրագրով նախատեսվում է իրականացնել Քաջարանի թունելի, որը շուրջ 7 կիլոմետր երկարություն կունենա, կառուցման և գոյություն ունեցող M2 ճանապարհից թունելին մոտեցումների 4 կիլոմետր կառուցման և վերակառուցման աշխատանքները։ Թունելը նախագծվել է միջազգային չափորոշիչներին համապատասխան, ապահոված կլինի լուսավորության, օդափոխության, հակարդյային ժամանակակից համակարգերով։ Արդիական լուծումներ են տրվել ԿԱՊ-ի, ազդանշանային համակարգերի, արտակարգ իրավիճակների կայանների, էլեկտրոնային ճանապարհային նշանների, ռադիոկայանների և մոնիթորինգային այլ համակարգերի գործարկման համար։ Կլինի ասֆալտ-բետոնե ծածկով թունելի երթևեկելի մասը 2 գոտի 9 մետր լայնությամբ։ Կլինեն ճանապարհի եզրերին քայլուղիներ, ինչպես նաև առաստաղում տեղադրված կլինի խողովակ, որը կապահովի ըստ համապատասխան ստանդարտների օդափոխության համակարգի աշխատանք։ Ճանապարհի սալահատակի տակ կառուցվելու է անվտանգության թունել, գործող թունելից դեպի անվտանգության թունել կլինեն 14 վթարային ելքեր, դրանք միջինում 400 մետր է մեկ, այդ ելքերը կլինեն։ Այս թունելի կառուցման համար ժամանակ և 2 տարի երաշխիքային ժամկետ։ Այս թունելի կառուցմամբ նաև մենք մեր իրավական նորմատիվային դաշտում մի շարք փոփոխություններ կիրականացնենք և Հայաստանում թունելների պահպանման, շահագործման, անվտանգության նոր կանոնակարգեր կմշակենք, որից էլ կբխի, որ մեր մնացած բոլոր թունելները պետք է այդ ստանդարտներին և կանոններին բավարարեն։ Վարկը, որի մասին խոսում ենք, $200 միլիոն է, իսկ Հայաստանի Հանրապետության կառավարության մասնակցությունը $194 միլիոն է։ Այս ծրագրի իրականացման արդյունքում ճանապարհը կկրճատվի շուրջ 14 կիլոմետրով և 50 կիլոմետր ժամ արագությամբ փոխարեն կանցնենք 80 կիլոմետր ժամ միջին արագությամբ, տևողությունը կկրճատվի մոտ 40 րոպեով, ինչպես նաև Հայաստանի ամենաբարձր լեռնանցքը, Մեղրու լեռնանցքը, որը 2535 մետր է, այլևս շահագործելու կարիք չի լինի և ձմռան եղանակային պայմանները և ճանապարհային բարդությունները հաղթահարելու կարիք չի լինի։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, ես կարծում եմ, այստեղ առանձնահատուկ պետք է նշել նաև, որ այս նախագծի իրականացմամբ մենք առաջին անգամ այդպիսի երկարությամբ թունելի կառուցման կանցնենք Հայաստանում, դուք նշեցիք, որ այս թունելի երկարությունը պետք է լինի 7 կիլոմետր, հաջորդ նմանատիպ բարդ կառույցը արդեն նույնպես մեր օրակարգում է, Սիսիան-Քաջարան հյուսիսարավ ճանապարհահատվածի մոտ 9 կիլոմետր երկարությամբ թունելը, որի կառուցման 3 հատվածների վերաբերյալ աշխատանքները նույնպես մեկնարկած եղել են, հիշում եք, որ վերջերս մենք հաստատեցինք նաև վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ վարկային համաձայնագրին հավանություն տալու վերաբերյալ հարց, որով իրականում մեկնարկեցինք նաև Սիսիան-Քաջարան ճանապարհահատվածի կառուցմանը վերաբերող ֆինանսավորման ընթացքը, և այս կառույցը նաև փորձառություն կլինի այն առումով, թե կառավարման, թե հետագայում նաև շահագործման և պահպան բարդ կառույցները, որոնք մեր ճանապարհային ենթակառուցվածքի մաս են դառնում, լինեն մեր արդեն ենթակառուցվածքի մաս և համապատասխանաբար նաև մեր քաղաքացիների թե ժամանակը, թե միջոցները խնայող կարևոր բաղադրիչ։ Այլ դիտարկումներ և նկատառումներ, եթե կան, հարգելի գործընկերներ, խնդրեմ պարոն Սամասյան։ Շնորհակալություն, եթե թույլ կտաք, առիթից օգտվելով հյուսարավ ճանապարհի մյուս հատվածների մասին կարճնշեմ, որտեղ ինչ փուլ ունենք։ Մենք հաշվի առնելով, որ
Արտաշատ Երևան և Երևանից աշտարակը կառուցված է իհարկե որոշակի այնտեղ գիտեք հարցեր եւ խնդիրներ կան եւ անավարտ վիճակում ունեինք աշտարակից դեպի Գյումրի հատվածները տարբեր փուլերում սկզբնական փուլում կենտրոնացել ենք այդ հատվածներում աշխատանքները վերսկսելու եւ շինարական process ունենալու վրա եւ հիմա կարող եմ ասել որ ունենք հետեւյալ պատկերը եթե աշտարակից սկսենք հաշվել դեպի Գյումրի Առաջի կտորը 8 կիլոմետր է, որը շինարարության ակտիվ փուլում է եւ հավանաբար հոկտեմբեր-նոյեմբեր ամսին կավարտենք շինարարությունը։ Մյուս կտորը 34 կիլոմետր է, որը նախատեսված 25 թվականի ամռանը։ Հաջորդ կտորը 18.7 կիլոմետր է, դա Թալին-Լանջիկ հատվածն է, որը ավարտված է, եւ եւս մեկ կտոր Լանջիկից դեպի Գյումրի արդեն մոտ 23 կիլոմետր է, որը կավարտվի այս տարեվերջին։ Եթե 34 կիլոմետրն էլ հաջորդ տարի ամռանը ավարտենք, ապա մենք հաջորդ տարի ամռանը կունենանք Երևանից դեպի Գյումրի ամբողջովին կառուցված հյուսիս-հարավ։ Այս տարի այդ ճանապարհի վրա ևս որոշ հատվածներ մենք կբացենք երթևեկության համար, բայց միակողմանի ամբողջը կավարտենք հաջորդ տարի ամռանը։ Հիմա եթե այս խնդիրները լուծելուց եւ շինարական process սկսելուց հետո մենք ցեզ հետ միասին կենտրոնացել ենք արդեն հարավային կտորների ուղղությամբ տարվող աշխատանքների եւ առաջի կտորը որտեղ շինարարություն կա դա արդեն Հայաստան-Իրան սահմանից սկսած Ագարակ Քաջարան 32 կիլոմետր հատվածն է որտեղ հիմա ակտիվ շինարարության փուլ է այս պահին երևի Հայաստանի ամենամեծ շինարական օբյեկտն է 214 միլիոն դոլար արժեքով 32 կիլոմետրի 7 հատվածներում հիմա տեղի են ունենում ակտիվ շինարարական աշխատանքներ, այնտեղ կան կամուրջներ, տարբեր ենթակառուցվածքներ, թունելներ, մի քանի 100 մետրանոց ավելի փոքր մասշտաբի թունելներ։ Մյուս հատվածը, որը կհաջորդի Ագարակ Քաջարանին, դա Քաջարանի թունելն է, որի մասին այսօր խոսեցինք, այս 7 կիլոմետրանոց թունելը պետք է շարունակությունը հանդիսանա 32 կիլոմետրանոց ճանապարհին, որին կհաջորդի Քաջարան-Սիսիան 60 կիլոմետրանոց հատվածը, որի մասին դուք նշեցիք։ Այդ հատվածը, գիտեք, բաժանել ենք 3 մասի, հարավային մաս 24 կիլոմետր, թունելը և 27 կիլոմետր հյուսիսային մաս, նրանցից մեկով հարավային մասով արդեն կառավարությունը համաձայնությունը տվել է ամիսներ առաջ համաձայնագրին և մենք հիմա գնում ենք պրոցեսով, որպեսզի շինարար ընտրենք, մյուսներում շարունակում ենք բանակցությունները գործընկերների հետ։ Մենք չունենք Սիսիանից դեպի Արտաշատ հատվածի նախագիծ։ Գյումրից դեպի Բավրայի մասով 2 նախագիծ ունենք, որոնցից մեկը հիմա ակտիվ փուլում է, մեկը չէ։ Մեկը Գյումրին շրջանցողն է, որտեղ կա որոշակի պրոցես, Գյումրից Բավրա դեռ պետք է քննարկենք, որ փուլում ինչ ստանդարտով, ինչպես կառուցել, բայց նախագծային լուծումներ ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ստանոսյան։ Այլ հարցեր կամ դիտարկումներ, հարգելի գործընկերներ, չկան, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չկա նախագծի հաստատվածը, հարգելի գործընկերներ, կառավարության իստիորիստը ավարտված է, շնորհակալություն։